իրավական շաբաթ։ Ինչ կոռուպցիոն ռիսկեր կան մաքսային ոլորտում եւ ինչ լուծումներ են առաջարկում ոլորտի մասնակիցները։ Մենաշնորհն ու կոռուպցիան ինչ ռիսկեր կան ու ինչպես կարգավորել։ Անհավասար պայմաններ տնտեսվարողների համար, օրենսդրական բացեր իրազեկության պակաս։ Տնտեսվարողներն ու ոլորտի մասնակիցները ահազանգում են, որ կոռուպցիա ծնող այս երևույթները առկա են նաև մաքսային ոլորտում եւ առաջ են բերում դրճագուն խնդիրներ տնտեսության զարգացման համար։ Խնդիրների մասին խոսում են մասնակիցները եւ առաջարկում լուծման իրենց տարբերակները։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Մաքսային ոլորտի խնդիրները մատնանշելիս տնտեսվարողներն առաջին հերթին խոսում են մաքսազերծման արժեքի մեթոդի ընտրության մասին։ Փոքր եւ միջին ձեռնարկությունների համագործակցության ասոցիացիայի նախագահ Հակոբ Ավաքյանը մեզ հետ զրույցում նշում է, որ մաքսավորները հաճախ կասկածի տակ են դնում գործարքի գինը եւ ապրանքի մաքսազերծումը կատարում են այսպես կոչված հսկիչ գնով։ Ներմուծում իրականացնող եւ ապրանք վերավաճառողների եւ հումք ներմուծողների համար, երբ որ խնդրահարույցը դառնում այդ գործարքի գինի մեթոդ կիրառելը, այսինքն այն գինը, ինչով որ իրենք ձեռք են բերել եւ այն ծախսերը, որոնք կարող են, որոնք մասնակցում են մաքսային արժեքի ձևավորմանը, մաքսային մարմինները հիմք ընդունեն եւ որպես ելման կետ այդ թվից հաշվարկեն մաքսային վճարները եւ ավելացված արժեքի հարկը։ Հենց այդ հակասությունը առաջանում մինչ այժմ մեզ հայտնի բողոքներից եւ կոռուպցիոն ռիսկեր, այսինքն մաքսային մարմինը կամայականություն ցուցաբերի կամ ցուցաբերելու արդյունքում, ասենք, կդիտարկի այդ գործարքի գինը, թե կիրառի, այսպես ասած, իրենց բազայում առկա համադրելի գներ, որը առօրյա խոսակցական մենք ասում ենք հսկիչ գներ։ Նրա խոսքով տնտեսվարողների խնդիրների շղթան սկսվում է հենց մաքսային կետից, թե ինչպես է որոշվում մաքսազերծման գնի մեթոդը, պատասխանում է պետական եկամուտների կոմիտեի մաքսային հսկողության վարչության պետ Գևորգ Սաղոյանը, որ այսօր շատ բարձր տոկոս է կազմում գործարքի գնով ձևակերպումները մաքսային մարմիններով, սակայն շատ դեպքերում ուղակի ներմուծողը չգիտի այն օրենքի պահանջները, որի ներկայացման դեպքում այն փաստաթղթերի, ինչ փաստաթղթեր են պահանջվում գործարքի գինը ընդունելու համար, որպեսզի կարողանա իր ապրանքը ձևակերպել, մաքսազերծել գործարքի գնով։ Եվ այստեղից նաև հետևում է, որ գործարքի գինը չընդունելու դեպքում մաքսային մարմինը օրենքով սահմանված կարգով, եւ դա միջազգային պրակտիկա է, գոյություն ունեն եւս 5 մեթոդներ, որով մաքսային մարմինը պարտավոր է ընդունել, ելնելով այդ պահանջներից, տվյալ ապրանքի մաքսային արժեքը, եւ դա չի պարտադրում, որ այդ մաքսային մարմնի կողմից որոշված մաքսային արժեքը պետք է անպայման տարբեր լինի այդ գործարքի գնից։ Գևորգ Սաղոյանը նշում է, որ իրազեկվածության պատճառով տնտեսվարողները կարող են բավականին անհարմար իրավիճակում հայտնվել։ Թե 2015 թվականից անդամակցելով ԵԱՏՄ-ը, Հայաստանի Հանրապետությունը բնականաբար ընդունվեց նոր խաղի կանոններ, նոր օրենսդրություն, և այսօրվա մեր ներմուծողների, տնտեսվարողների հետ զրույցներում ես պարզեցի այնպիսի բան, որ իրենք հղումներ էին անում դեռևս նախկին Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսգրքին։ Այնինչ այսօր օրենսդրությունը բավականին փոփոխված է։ Այն, որ կա իրազեկվածության խնդիր, ընդունում է նաև փոքր եւ միջին ձեռնարկությունների շահերը ներկայացնող Հակոբ Ավաքյանը, սակայն նա ընդգծում է նաև օրենսդրական փոփոխությունների հստակ կարգավորումներ ունենալու անհրաժեշտության հարցը։ Որ օրենքում եթե գրված է, որ կարող է կասկած հարուցել մաքսային մարմնի կամ ընդհանրապես ցանկացած պետական մարմնի համար, ապա դա բնականա կամայականություն ցուցաբերելու հիմքը հանդիսանում, հա։ Եթե մենք այդտեղ ավելի հստակեցում մտցնենք ու ավելի շատ մեթոդաբանական ու պարզաբանման ձեռնարկներ տարածենք հենց տնտեսվարողների մեջ, նրանք իրենք իրենց իրավունքները կսկսեն պաշտպանել եւ ավելի շատ պահանջել, որպեսզի կիրառվի, այսպես ասած, գործարքի գնի մեթոդը։ Այսինքն ավելի պարզ լինի, թե կոնկրետ, ասենք, այդ 5-6 փաստաթղթի ցանկը, եթե դու ապահովում ես, հենց այս տեսքով ապահովում ես, դա էլ նույնպես պետք է բացատրական շատ աշխատանքներ ունի, թե հաշիվ ապրանքագիր ասելով հենց այսի նկատի ունի մաքսային մարմին, ասենք երկկողմանի կնքված, թե ասենք պարզապես չին մատակարարից տված։ Գևորգ Սաղոյանը նշում է, որ օրենսդրական կարգավորումներից բացի կարևոր է նաև մաքսային աշխատակիցների պատրաստված եւ իրազեկ լինելը։ Այս ուղղությամբ նույնպես քայլեր կատարվում են։ Մասնագետները բազմիցս բարձրաձայնում են տնտեսական մոնոպոլիաների խնդրի մասին, դրանք առաջանում են հենց մաքսային դարպասներում։ Սրա վերաբերյալ Գևորգ Սաղոյանն ասաց. Մաքսային մարմինը այսօր չունի որևէ լծակ, որևէ մեկին, որևէ կազմակերպության, որը պատրաստվում է Հայաստանի Հանրապետությունը ներմուծել ցանկացած ապրանք,
որը արգելված չի օրենքով և ներկայացնում է այն համապատասխան փաստաթղթերը սակագնային և ոչ սակագնային կարգավորման համար պահանջվող, ինչպես նաև կանոնները սահմանափակումներ օրենքով սահմանված, այդ բոլոր փաստաթղթային փաթեթի առկայության դեպքում մաքսային մարմինը ոչ մի ձև չի կարող խոչընդոտել որևէ անձի իրականացնել այդ ներմուծումը։ Երկրի տնտեսության թուլացման հիմնական պատճառներից մեկը մենաշնորն է։ Մասնագետների փոխանցմամբ այն ուղիղ և անմիջական կապ ունի կոռուպցիայի հետ։ Մենաշնորային դրսևորումների դեմ պայքարում օնեստությունը գործադիրը շատ անելիքներ ունեն։ Ոլորտի մասնագետների խոսքերով համակարգի առողջացման համար անհրաժեշտ է փոխել իրավական դաշտը առանց վնասելու ընկերություններին։ Մարամասնարակ Եվրոպ Լոսունյանի ռեպորտաժում։ Մենաշնորհները եւ հայեցողական մոտեցումը կոռուպցիան սնող հիմնական պատճառներից են, ասում է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոգտանյանը։ Ըստ նրա, մենաշնորհը երկու դրսևորում ունի Հայաստանում եւ ողջ աշխարհում։ Առաջինը դա այդ state capture երևույթն է, պետության զավթման երևույթը, երբ որ այդ մոնոպոլիստական կամ օլիգոպոլիստական խմբերը ուղղակիորեն սկսում են թելադրել ինչպիսի օրենքներ պետք է ընդունեն խորհրդարանում, ինչպիսի ենթաօրենսդրական ակտեր պետք է ընդունվեն կառավարության կողմից, այսինքն այնպիսի իրավական կարգավորումներ, որոնք մաքսիմալ չափով նպաստեն իրենց շահույթների մեծացման, ավելացմանը մեկ, և երկրորդը նույն մաքսիմալ չափով խեղդեն ազատ մրցակցությունը։ Սա գլխավոր, ես համարում եմ, վնասը, վտանգը մենաշնորների։ Երկրորդը դա, ինչպես ես նշեցի, քաղաքական կոռուպցիան է։ Վարուժան Հոգտանյանի փոխանցմամբ շատ հաճախ Հայաստանում եւ արտերկրում մենաշնորհային դիրք ունեցող կազմակերպությունները դիմում են տարբեր քայլերի, ցույց տալու համար, թե շուկայում ազատ մրցակցություն կա։ Մոտեցումը նաեւ, որ փորձում են կազմակերպությունները, այդ մոնոպոլիաները ստեղծել իրենցից իբր թե որևէ իրենց հետ որևէ կապ չունեցող այլ ընկերություններ, որոնք սկսում են, ասենք, այդ շուկայում ինչ-որ դիրքեր զբաղեցնել ու դրանով, այսպես ասած, թոզ են փչում հանրության աչքերին, որ տեսեք, ոչ մի մենաշնորհել չկա, ոչ մի օլիգոպոլիա էլ չկա։ Տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանը երեք խնդիր է տեսնում այս ոլորտում։ Ըստ նրա, օրենսդրությամբ առկա չէ մենաշնորհի հստակ սահմանումը, բացի այդ, հստակեցված չէ, թե այդ մենաշնորհներից որոնք են թույլատրելի, որոնք ոչ, և երրորդ, չկա բիզնես միջավայրի ճշգրիտ պատկերը։ Մարդիկ ինչի մասին որ խոսում են, ասում են, զուտ ընկալումների հիման վրա ունեն մի քանի կերպարներ գծած իրենք իրենց համար, որ սրանք մենաշնորհի տերեր են, շատ քարավազի շուկայում, բանանի շուկայում եւ այլ, բայց շատ հնարավոր է, որ կան ոլորտներ, որոնց մասին մենք ընդհանրապես տեղյակ չենք։ Հարկավոր է օրենսդրությունը դարձնել ճկուն եւ հստակ, ասում է տնտեսագետը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունն ամրագրում է, որ յուրաքանչյուր ոք ունի տնտեսական ներառյալ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու իրավունք, միաժամանակ արգելելով շուկայում մենաշնոր կամ գերիշխող դիրքի չարաշահումը, անբարեխի շմրցակցությունը եւ հակամրցակցային համաձայնությունները, բայց սա բավարար մեխանիզմ չէ։ Բայց մինչեւ այդ պետք է հստակ սահմանվի, ինչ ասել է մենաշնոր, օրինակ շաքարավազի մասին շատ են խոսում, մենաշնորհ ինքը նշանակում է, որ շուկայում կա ընդամենը մեկ խաղացող, բայց նայում ենք շաքարավազ մի քանի հոգի են ներմուծում, ու հասկանում ենք, որ մի մասը տեխնիկական նպատակներով ուրիշ տեսակի շաքարավազ է ներմուծում, մյուս մասը կարող է իսկականից նույն շաքարն է, բայց քիչ քանակությամբ է, այսինքն ֆորմալ առումով որ նայում ենք, մի քանի հոգի ենք ասեն մենաշնորհ չկա, հստակ չափով ուշիշներ են պետք, այսքան տոկոսից ավել շուկայում գերիշխեց, սա կարելի է մենաշնորհ ամուրել, թե չէ։ Երկրորդ, մենք մենակ այդ մենաշնորհ բառի վրա չպետք է ֆիքսվենք, որովհետև կան ոլորտներ, որտեղ կա երկու ընկերություն կամ երեք ընկերություն, բայց դրանց ազդեցությունը նույնն է, այսինքն այս հարցերը նախ օրենքով պետք է կարգավորվեն, ու երրորդ, արդեն պետք է օրենքով կարգավորվի, թե ինչ է արվելու որպես պատիժ այդ ընկերությունների հետ, որոնք որ որոշվեց, որ մենաշնոր է։ Եվ ի վերջո, հարկավոր է այնպիսի մեխանիզմ ընտրել, որ այն լինի արդյունավետ, բայց ոչ կործանարար ընկերությունների համար։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։